Ստանիսլավսկու անվան թատրոնի դերասանները պատրաստվում են հերթական ներկայացմանը, բայց բեմելին նախորդող սովորական երուզերն այս անգամ չկա։ Թատրոնում ասես կյանքը կանգառած լինի։ Երվանդ Ենգիբարյանի կամ ինչպես իրենք են ասում իրենց սիրելի Վանդիկի մահից հետո առաջին անգամ են բեմ բարձրանալու։ Հրավիրված ճաշկերույթ հենց այս ներկայացումն է, որ Երվանդի վերջին ռեժիսորական աշխատանքը դարձավ և այսօր նվիրվում է նրա հիշատակին։ Ինքը սիրում էր կյանքը, ինքը սիրում էր բեմը, ինքը սիրում էր թատրոնը, ինքը սիրում էր ամեն ինչը, բայց ամենաշատը ինքը սիրում էր ծափահարությունները, և մենք հուսով ենք, որ այսօր այդ ծափահարությունները կնչեն։ Լուսավոր, բարի ու անսահման հումորով այսպիսին կմնա Երվանդ Ենգիբարյանը խաղընկերների հուշերում։ Սիրում էր կյանքը ու ցանկանում էր ըմբոշխնել յուրաքանչյուր րոպեն։ Մեկ օրում ցանկանում էր 5 օր ապրել։ Բեմից նկարահանման հրապարակ, հետո նորից թատրոն ու կրկին նկարահանման։ Ճանապարհը դասավորում ու անցնում էր լավ շախմատիստի հմտությամբ։ Սիրում էր կինոն, բայց իրեն առանց թատրոնի ու թատրոնն առանց իրեն պատկերացնել չէր կարող։ Ես պահել եմ իր դրիմի հետ կապված բոլոր իր ատրիբուտները, սա իր կաներներ դեմքի, իրա տոնը պահած, իրա այն ինչ որ վերջում օգտագործել ենք, այ իրա պուդրանա, սա առանձնացրել եմ, չեմ ուզում էլ ուրիշ որևէ մեկի համար դա օգտագործեմ, տենց լուսավոր թող դա մնա իրա մասունքը, այսպես ասած մեզ իրանից, բայց բոլորը սիրով ու ժպիտով են։ Խաղընկերներն ասում են, այս մի քանի օրը թատրոն են գալիս ոչ թե աշխատելու, այլ Երվանդին ավելի մոտ լինելու համար։ Վիշտը դեռ թարմ է, կատարվածը դժվար են ընկալում։ Գիտեն, ավելի դժվար է լինելու, երբ վերքը սկսի սպիանալ։ Նա բարդը, որ մենք կսկսենք գիտակցել, որ մենք եկանք թատրոն, որտեղ ինքը աշխատում էր, երևի կսկսի հիմա արդեն, երբ որ կսկսեն արդեն փորձերը, ներկայացումները, այդ ժամանակ մենք նոր կսկսենք գիտակցել։ Երվանդի բեմադրած ներկայացումները կմնան խաղացանկում, ֆիլմերն էլ հաճախ կտեսնենք եթերում, և 30-ամյա դերասանը կշարունակի ապրել այնքան, քանի դեռ նրան հիշում ու սիրում են։ Գիտես, բայց ոնց որ օդ լինի։ Սուզան Չիչակյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։